վերջո ինչ էր տեղի ունեցել, որտեվ տարբեր կողմեր, տարբեր վարկածներ են առաջ քաշում, կուզենանք ձեր տեսակետը լսել այդ մասով։ Իրականությունն է, որ քաղաքացիորվա է միջոցառումների մասնակցելու վրա վեր էի ստացել, մասնակցեցի միջոցառմանը, և երբ երկրագիտական թանգարանից մոտեցանք սեղանիկներին, որ ձևավորել էին համայնքները, տոնի արդիվ, համտեսում էինք, երբ ինձ մոտեցան երկու երիտասարդներ և խնդրեցի միջամտել ինչ-որ դեպքի, ես հարցրեցի երիտասարդներին, թե ինչ դեպք է, իրենք ներկայացրեցին, որ տաները ծխելուց հետո մնացորդը նետել են արբի մեջ և փոխմարձպետը պահանջել է դրանք հավաքել, և դաշ խոսակցություն եմ ունեցել, որից հետո փոխմարձպետը հրավիրել է ոստիկանության, որպեսի երիտասարդներին ուղեկցել բաժին, ոստիկանության բաժին, որպեսի ես իսկապես իրողությունը ճիշտ հասկանայի, պետք է նաև երկրորդ կողմ լսել, և ես մոտեցա հավաքած ամբոխին, այդ միջադեպը տեղի էր ունեցել մեզանից մի 30 մետր հեռավորության վրա, քանի որ խմբով կանգնած էին ոստիկանները մեծ թիվ էին կազմում, և ես նաև չէի ճանաչում փոխմարձպետին, հարց ընդհանրացի, որ ինչ է պատահել և ինչ եք նվաստացնում երիտասարդների, հայեց սկսվելով քաղաքացիական հագուստով ընկերների վրա, դրանցից մեկ փաստորեն փոխմարձպետը կոպիտ հակադարձեց, որ դու ով ես, որ հետարկում ես այդ իմաստով, դու ով ես, որի պատասխանեց արտադրանքի վարչական շրջանի ղեկավարը, ներկայացնելով թե ես ով եմ, բնականաբար բազմության մեջ կոպիտ խոսքեր նույնպես հնչեցին փոխմարձպետի հասցեին, և ես նաև նշեցի, որ չի կարելի նման երբ երիտասարդների նվաստացնել, եթե անհրաժեշտ է, պետք է այդ մնացորդը կարող է հենց ինքն էլ վերցնել և ոստիկանություն չհրավիրել և պատմություն չսարքել, այս մոտեցում այս մոտիկներով բառացի չեմ կարող վերարտադրել, բայց խոսակցության նպատակը դա է բերել, որից հետո դա քանի որ ոստիկանները հավատաց էին, բնականաբար այն բան չէր կարող լինել, ինքը հոխորտաց, որ դուք ինձ վիրավորել եք, ես ձեզ նկարում եմ, որից հետո ես գնալու եմ հաղորդագրություն, ոստիկանություն ու մնաց հաղորդագրություն, այսքան։ Երևանի համայնքի ներկայացուցիչ Տիգրան Եղորյանը այսօր հայտարարել էր, որ դուք եք սատրել իրավիճակը, և քանի որ ձեզ ձեր չի տալիս կոռուպցիայի դեմ պայքարող փոխմարձպետը, նաև ձեզ քրեաոլիգարխ է անվանել, այս մասով ինչ կասեք, ինչպես կարող։ Ես չեմ ճանաչում ձեր ասած մարդու պատասխանատվություն չունեմ, բայց կարող եմ ասել, որ պարզ երիտասարդների ծախախոտային մնացորդի հետ կապված կոռուպցիայի պայքար չի կարող լինել։ Կոռուպցիայի պայքար կարող ենք համարել, եթե նա պայքարում է դատախազության դեմ, քրչական մարմինների դեմ, ոստիկանության դեմ, բայց պարզ քաղաքացիների ինչ կոռուպցիա է պետք զբաղվի։ Դրանից երևի խոսքը հենց համայնքի ղեկավարի մասին է։ Համայնքի ղեկավարը ընտրված ղեկավար է, եթե կարող նյութեր, թե դիմի ոստիկանությունը և հայտարարությունը չանում։ Ոստիկանությունը կպարձվի, կանոնական դեպքեր, օրենքի առաջին բոլորը հավասար են, կա սխալ, պետք է պատրել։ Եթե չկա, պետք չի, որ ծխախոտի համար, փոքրիկ միջադեպերի համար, ոստիկանությանը զբաղեցնել, ոստիկանությունը թանկ ռեսուրս է, ոստիկանությունը պետք է նպատակին արդյունավետ դիմել ոստիկանությանը, եթե դրա անհրաժեշտությունը կա ունենալ կենցաղային վեճի համար, և կենցաղային վեճ միջազգային միջադեպ իմիջայլոս եզրույթը օգտագործեց ընկալ խմբակցության նախագահը, և ես համանդ, որ այդ է ընդհանել կենցաղային վեճը, և չի կարելի այն ոստիկանության դիրույթը դեղափոխել այդ դիրույթը։